Նիկոլ Փաշինյանը դեռևս մի 2 տարի առաջ, 3 տարի առաջ իրեն սպառել էր որպես երկրի իրական վարչապետ, ոչ թե որպես բեսեդկի խոսացող, այլ որպես վարչապետ։ Ինչպես էր սպառել նա իրեն։ Այլևս սպառել էր նրանով, որ Փաշինյանը այն բոլոր ստերով, որ եկավ իշխանության, արդեն ժողովրդի համար պարզ էր դարձել, որ այդ ստերը ժողովուրդը այլևս չի ուտում։ Եւ դա սկսեց բարկացնել նրան։ Եւ այդ բարկությունը տարավ նրան, որ Նիկոլ Փաշինյանը դանդաղորեն հիմք դրեց ավտորիտար պետության կառուցմանը։